varíga. Hány évet? Leéve az égő, most egy egész kinénkén, eddig csikarjó rész. Most él, csíjes tabán ét. Teszünk a Facebook-i mes mindig, mert csíjes tabán ét. Teszünk. Երեք կոտե մատնեմանց կացրել առաջին աշխարհի չեմպիոնի հետ էի, երկրորդ թե ֆրանսիացի ինբիշի հետ էի, որը չգիտեմ երևի թուրք ինբիշ էր, բայց ֆրանսիայից էր մասնակցում, իսկ երրորդը Ռուսաստանից էր էլի, եզրապակիչ կոտե մարդը, որը տևեց 42 վայրկյան. Ես այդ գումարը ծախսել եմ, գնաց եկել եմ. Ասենք Արթուր Ալեքսանյանը աշխատանքային ռեզերվներում է մարզվում և մարզիկները շատ են ոգևորվում, հաջախականությունը շատ, իսկ Ախուրյանում Վարշան Պորանյանն է մարզվում, այդ մեծ ստիմուլ է, հետո էլ ես եմ իրենց հետ անձամբ մարզվում, մտնում եմ տալիչ,